Արմավիրի մարզի Լենուղի համայնքի 4-րդ կարգի վթարային շենքի բնակիչների համբերության բաժակն արդեն լցվել է։ Նրանք փորձում են ոստիկանական պատը ճեղքելով ներխուժել կառավարության շենք։ 29 ընտանիք քնում եւ արտանում է սարսափով, որ շենքը փուլ կգա։ Վրանները բերեցին, բաժանեցին 88 տվին։ Ասեն մնացեք մեջը 10 մետր հեռավորության վրա։ Բնակվեք միջև տանք 88 տվից միջև հիմա խապում են։ Իրանք իրանք համար տակ-տակ նստած են, մենք էլ սաղո ջուր ենք կրում ու ջուր ենք թափում, ինչի համար։ Եթե հույրա գալի սամոն չ իրար գանք, թե արևան էլ վերևից իրար գալեմ, ինչքան հող կա լրիվ թափվա սեղանի վրա։ Կալանավորի շենք է նախատեսված եղել, մենք հիմի մեզի իսկապես կալանավոր ենք զգում։ 170 միլիոն դրամ է անհրաժեշտ այս քաղաքացիներին բնակարաններով ապահովելու համար։ Նախորդ տարի կառավարությունն այդ գումարը փոխանցել է մարզպետարանին, բայց ըստ բնակիչների այն օգտագործվել է այլ նպատակով։ Գումարը տրամադրվել է ցրտահարությունից տուժած բնակիչներին։ Մեզ ինչ որ բաժանել են։ Այդ ցրտահարությամբ գումարները որ բաժանել են, ամեկին մի չայ գտար սելն է տվել։ Ուրիշ ոչ մի բան չեն տվել։ Կառավարությունը չարձագանքեց ոչ նրանց, ոչ էլ նաերիտ գործարանի աշխատակիցների բողոքին։ Նայրիցիներին այդպես էլ չի տրամադրվում աշխատավարձի մարման ժամանակացույցը։ Նրանք երթով շարժվեցին դեպի նախագահական նստավայր։ Ակցիայի մասնակիցներին միացավ նաև ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը։ Այս պայքարը արդար ազատ Հայաստան ունենալու այդ առաքելության մի փոքր մասն է, որ պետք է շարունակվի։ Նախագահականում ևս անպատասխան թողեցին նայրիցիների պահանջը։